Ձայնագրություններ են հրապարակվել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների կողմից ընտրակաշառք տալու դեպքով։ Դա ինչ կապիկություն անեմ, հավայ հորս, այ ուզում եմ ես էլ նեղվեմ, էլի։ Yani ես իրան համոզել եմ, ես հիշում եմ այդ բանը, որ ինքն երեկ է ոտերս ընկե, ինձ է մի ձև գրանցի, ես է փող աշխատեմ, ֆլան ֆստան։ Հորս արել։ Հա, բա ոնց է։ Բա դու այդ որ նրանց տեղավորում ես, նրանց փող ունես։ Ինչ։ Որ ում որ տեղավորում ես, փող ունես նրանց։ Արա ես դուրս եմ եկել արդեն այդ օֆիսից, ապա ես նրանց լավը։ Խի։ Աբա փող էր ես հորոսավ անրեխու պես այ ախպեր ամեն ամիս ասում ենք կբրցացնենք, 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 ու չբրցացրին ապեր, հորոսով ես ասի, գնացի Բարգավաճ էլի։ Հա, հա։ Բայց չէ որ հիմա մարդ ես տանում քեզ դրա համար փող են տանում։ Դե չափ ա դրած, որ ամիսը մի 20 հոգի տանել դեմ, գոգիր, ու ամիսը 150,000 դրամ։ Հիմի լա մի րոպե, որ ես երկու տեղը գրանցված եմ, չի երևի։ Չէ, դու աշխատող չես, ես յանի աշխատում եմ, ես յանի քուպես ենա մարդիկ եմ ճարում, տանում, բանանում։ Պրոստը ոնց պի երևա որ դա։ Հա։ Հիմի կեմ մեզ բռնեն տան։ Բա երեկ փող չտվին։ Դե տվին, բայց եմ ասում, բայց երբ եմ որ երբ էլ որ ապե ասել եմ, կարոչի տուր, ասում էր մինչև թիվը չտաս, հորս աս փող չեմ տա, դա։ Հա, այսա մի հոգի է իմ կողմից։ Ասի հորս արև տուր։ Մի հոգի իմ կողմից։ Պլանի փողը առանձին կպահես ապե։ Այդ հարփա դες դարձնի։ Հա, հա։ Ճայ Դեպի պետք են ձեռի դες դարձնի։ Ապրես, արա, այ երկու ուղիղն եմ սիրեմ, արա։ 20 մանեթը դոնե կդնեմ։ Արա, դոշտանն ա զանգում հորս։ Չէ, արա, ինչ 20 մանեթ, հորս արև մերս։ Այդ գիտես ինձ ձև դեմ խաբսի տա, որ մի հատ 15 պոկ եմ են կողմ դնեմ։ Սա սեմեյնի հաշվարկ է, հորս արև։ Դու ասա, որ մամ ջան, տղեկին աբի շատ բան ունեմ արած։ Հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու և համակիրներ հավաքագրելու պայմանով Տավուշի մարզի մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Պապս են վլոյդ մտ խոսա էլի արա քանակ դեմ տա խայտառակ վիճակ ա հորս ա։ Ինչ բան է կապես են։ Ոնց դու արդեն գինն ասել է իր արա։ Էգ ես քուսախ փողերը փակվել եմ։ Քանակ դեմ տա ոտիս եմ գցե չեմ կարում ապել։ Այս բանը, այս թազա որդի որ գնացել եմ։ Արա, այս ինչ ձև ես խառնել իրար սաղ, արա։ Չէ, точно սաղ գցած գնեմ, պրոստը, պրոստը արդեն ինչ աշխատել եմ վեր եմ տալի, ջոգի, Էվի պայման կա, ապե, թե այսօր եկու, հələ вообще երեկ բան ասեն ջոգի, այս թիվը չտամ, որ չենք շարունակեմ, հիմի պուճուրը թիվ, արա, բայց չեմ կարող, մարդ չկա, ապե։ Ինչքան ա որ։ 10 հոգուց դու 5-ը կլես։ Տխուր վիճակ ես։ Ուրեմն 5-ն էլ չկան, всё։ Դե արդեն եկա, вообще, բայց դա Դե, բա որ վեր մի 200, 225 վեր է։ Մեր ձևով շտաբները միշտ կա, ինչ ես։ Որը։ Մեր ձևով շտաբները միշտ կա։ Ապեր դե դե թե չկան, դե ես դուրս եմ եկել։ Իրոք դուրս ես եկել։ Մեկ էլ բան եմ, ուրիշ եմ, բայց չես։ Չաս չվատացնես, չասես ԲՀԿ ես մտը։ Իհարկե։ Բախ ինք էս դուրս եկա ԲՀԿ, տա ԲՀԿ շատ էի տալի։ Քիչ էր ապե, հա։ ԲՀԿ ինչքան է տալի։ Դվայնով։ Հա։ Արա դե քումը լիշ բը գործը լիշ քաղաքական ուղղվածություն։ Հեմ է։ Ես քեզ ասաղամ։ Հա։ Խի Ես գալի։ Արխային փողովել եմ գալու։ Է, բարո։ Հիմա են եկել եմ շտապ։ Հա։ Ես հոր սարև հենց գիտես, քուչեքին ես ինչե եմ անում, րոպեն մեկ զանգում ես չեմ գալիս։ Այս մեր մոտ են տալի։ Հա։ Հա։ Մեր մոտ են տալի։ Հա, դա մամ քնում ես։ Հա։ Դեպքի առթիվ Հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։ Լիանա Խաչատուրյան, Լուրեր։